Ալեմ Սարգսյանը գրում է. Ես ըստայեմ, որ 21-րդ դարը մեերն է լինելու, որ իղբայը չեր կարող սխալվել այդ խնդրում։ Որոշեցին նորից կարճ հոդվածով հանդես գալ, և ուրեմն Ալիևը պարտվում է դիվանագիտական դաշտում, և չի կարողանում ռազմական հաղթանակից հետո ամրագրել իր ձեռքբերումները, ում իմիայն դրանով է հնարավոր բացատրել ցահմանային սադրանքները։ Իլհամ Ալիևը միջազգային հարաբերությունների մասնագետ է, պրոֆեսիոնալ դիվանագետ, և շատ լավ հասկանում է, որ իր նույն ուժով ձեռքբերվածը բավարար չէ արդյունք գրանցելու Մակում Հայաստանի դիմումի քննարկումից եւ Բլինքենի կողմից խնդիրը բացառապես խաղ ու բանակցային ճանապարհով լուծելու պայմանից հետո Հայաստանի տարածքի դեմ ուղղված ոտնձգությունը նշանակալի է՝ ուղղված հակադրություն ամենին եւ քաղաքակերտ հանրությանը։ Կգնա Ադրբեջանը դրան, մտնելով ռուսական ագրեսիայի բովանդակության դաշտ եւ տեղավորվելով խորտակվող ռուսական Ղարաբլոմ։ Քիչ հավանականեմ համարում, բայց որ իր հույսը սահմանային գնդակոծություններով խոճափ ստեղծենն է, որի արդյունքում հույս ունի, որ Երևանը կհասնի իշխանապողություն Գայինություն հաստատելու համար ՌԴ-ի թև-թևի կստորագրի խաղության այն համաձայնագիրը, որով կբավարարվի թե Ադրբեջանի եւ ԹՌԴ-ի պահանջները։ Չի բացառի։ Այս ամենը մեկ անգամ արդեն տեղի ունեցել՝ Ղարսի, Նախիջևանի եւ Արցախի հանձնամբ եւ հայաստանի բոլշևիկացմամբ։ Հետեւաբար մեր խնդիրն է խոսապել նման սցենարի կրկնությունից, ցանկացած իրավիճակում պայԼով միասնականությունը։ Հայաստանի անկախությունը համարելով գերակա արժեք, աջակցելով ուղղախոսով հայ զինվորներին։ Այդավելьевս Ռուսաստանը խՍՀՄ չէ եւ այսօր օճակիցներ ի դեմս առաջադեմ ազդեցիկ եւ քաղաքագիր տաշխարի ես վստա եմ որ 21-րդ դարը մեռնելու որ ի ղբայրը ճիշտ է ու չեր կարող սխալվել այդ խնդրում դարոն ճախանը գրում է կարծես ճակատագրի հեղնանք է Մեծ արինակիցներից շատերը տարիներ շարունակ փողոշ ժամանակ են watt ու մտար երկրի քաղաքացիություն ստանալու համար։ Սակայն երբ գալիս է ժամանակը, որ պես այդ երկրի քաղաքացի իրենս սպառքը կատարելու, նորից հիշում են հայրենիքը, ճանապարդներին փնտրում դեպի Հայաստան։ Իհարկե, վստահեմ, որ ավելի քան ամոzված ժամանակին Հայաստանը մարդիկ ղեկել են տարբեր դրթապաճառներով, քաղաքական դրթապաճառներ, հետապնդումներ, սոցիալական ծանր քաշություն, բայց փաստացի այսօր նրանցից շատերը ստիպված են վերադառնալ։ Ավելի լավ չէ մնալ գ Չմնայք, ապրեիք, varareq Hayastanom, vorpes Hayastani handrapetutsyan khanakatsi. Elius ch'e, teradartsek, shenadzrek, payek u pabpanek imuzer Haydinike. Khasisay mertuna, mi ban avel, mi ban pakas, miyev nuyn e, sayem mertuna. Isk mnatsyale parzapes otare. Iranin zinvatsujeri glkhavor shtabi Pet Mohammad Bagherin andradarnalov Hayastani yev Azerbayjani michev teghi unets'og iravichakin noriz gushats'rel e Azerbayjani nu Turkiai. Այդ մասին հայտում են թուրքական լրատվամիջոցները, ինչպես բազմիցս հայտարարել են՝ տարածաշրջանի ռազմամաններում փոփոխություններ չենք անդուրջելու, եւ Հայաստանին ու Ադրբեջանին խորհուրդ են տալիս, որ իրենց խնդիրները խաղաղ ճանապարով լուծեն։ Մենք չենք ընդունում պատերազմն ու բախումները եւ դրա դեմ լուրջ ենք մնալու։ Ավելի վաղ տեղեկացրել էին, որ Միշարք Իրանցի պաշտոնյաներ հայտարարել էին, որ Իրանը չի ընդունի հայ-իրանական ցամանի ոչ մի տեսակ փոփոխություն։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը դատապարտել է Ուկրաինայի օկուպացված ու տարածքներում այսպես կոչված հանդրախվեներ անցկացնելու ռուսաստանի մտադրությունը, նշելով, որ դա կբարթացնի դիվանագիտական ցորսընթացը եւ կվտանգի անկայունության խորացումը։ Մեզանհանգստացնում է ռուսաստանի վերահսկողության տակ գտնվող Ուկրաինայի մասերում միակողմանի հանդրախվեներ անցկացնելու փորձերը, նման ոչ լեգիտիմ կատարված փաստը չի ճանաչվի միջազգային հանրության կողմից։ Ընդհակառակը, դա կանխի դիվանագիտական տական գործընթացի վերականգնումը եւ կսրի անկայունություն ասված է հաղորդագրության մեջ Թուրքիայի արտաքին գործերի նախարարը նաեւ ընդգծել է Ուկրաինայի տարածքային ամբողջականության, անկախության եւ ինքնիշխանության աջակցությունը եւ վերահաստատել պատրաստակամությունը խաղաղ բանակցությունների միջոցով պատերազմի վերջնակա լուծմանը ներդնելու ցանկացած անրաժեշտություն Լիլի Շակրին Ֆեյսբուքյան իր էջում գրել է Ոմանք այդպես էլ չհասկացան որ պատերազմը բաքի քրիվ չէ այդ է դիվանագիտություն ցակ փիլիսոփայություն եւ պարապ շատախոսություն չէ ֆեյսբուքյան լայքը մեր ստատուս եւ ձևական աղոտք չէ պատերազմը լինել չլինելու խնդիր է պատերազմը մուր արցունք է երեխայի ворություն ու զինվորի արյուն է պատերազմը չգտնված մարդին է կորած, ģերեվարված եւ խոշտangkված մարդ է հայ բայց ամենից առաջ պատերազմը դարձ է առաստված ուխտ եւ աղոտք ծոմ եւ լռություն Ուս հավատ եւ սեր արփրկվում անք պատերազմի օրերին լրրելս ինչ սազական չեն համարում ողրանալով որ իմ լրությունը գործ է ես դադարել եմ ձեր նման Facebook-ով հայրանիկ փրկել ես նախ ընտրում եմ զանգ կախել քանի որ ճառասողները շատացել ու ոդկի տակ են ընկնում գոնե մեկը պետք է լինի որ ճառը թողի ու զանգ կախի ու ելի զանգ կախող կհամեցեք կա, թե չէ ճառեր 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 ինչ վերաբերում է խոսելուս Ախար դուք իմ տեղնել եք խոսում, իմ անունից եք խոսում։ Ո՞մ ասես թագադրեցիկ, ո՞մ ասես քարկոցեցիկ։ Ինչից ասես խոսեցիկ։ Կամի բան ինչից դեր չեք խոսել, կամ մեկը ու միսը դեր չեք ծամել։ Չեք անիծել, բալին չեք թաղել, կամի թեմա, որին դեր չեք անդարձել։ Եթե կա, ասեք, ես էլ կգամ ու դրան անդրադարձ կկատարեմ, թե չէ անել այն, ինչ բոլորը ձե կանում՝ մի տեսակ սրտովս չի։ Կանը եկերեմ մի հարց դամ Facebook-յան սրբերին։ Ձեր կարդացած աստվածաշունչն է ձեզ ի լավունք տվել քարկոցել մարդկանց։ Օրինակ իմ կարդացած աստվածաշունչը ինձ ասում է՝ թող առաջինը քարկցինա, ով անմեղ է։ Պարապլինեգ խոսելուց առաջ մտածեք, սուրդ դիրքը քարտացեք եւ որոշում կայացրեք։ Հավատացյալ լինել ոկով թե Facebook-ով, հայրենասեր լինել ոկով թե ստատուսով եւ նաեւ պարապլինեգ այցելեք ցանկալի է նաև օգնեք մեր կարիքը ունեցող հայրենակիցներին Facebook-ից դուրսը ըլիքը մարդիկ մեր կարիքը ունեն ու չասեք թե ո՞նց գտնենք նրանց նրանք ամեն տեղ են ձեր շենքում փողոցում թաղամասում գյուղում քաղաքում անցումների տակ եւ նկողներում մեկին սեր է պետք մյուսին հոգատարություն մեկին խանութ գնացողը պետք մյուսին տակճաշը փող մեկին մխիթարանք է պետք Մեկինэл ըն ն ամենը աստող խոսք։ Ձեր պայքարը տեղափոխեք Facebook-ից դուրս, ոկնեք իրար։ Սիրեք իրար, որ չմեռնենք։ Այլապես չենք հասցնի տղաների կյանքի գնով փրկած երկրում խաղաղություն վայելել, որովհետև ոչ ա քաղաղի կանչը մեր մեջի թույն ու ատերությունը մեզ կ Ինձ ավելի ապա ուզացի, երբ նրան հայ լրագրողին հարց ուղարկեց։ Ամերիկյան Հայաստանին կողնից զենքով Փեղոսին պատասխանեց հետևյալ կերպ. Մենք քրկին երբ գլխավորում են կոնգրեսական պատվիրակություններ, դա միշտ անվտանգությանն է առնչվում։ Մեր անվտանգությունը, մեր փոխադարձ անվտանգությունը, տարածաշրջանային անվտանգությունը, գլոբալ անվտանգությունը։ Հայաստանը մեզ համար առանձնահատու կարևորություն ունի, քանի որ անվտանգությունը դիտարկվում է Հայաստանի տարածքի նկատմամբ Ադրբեջանի ապօրինի և մահաբեր հարձակումներից հետո։ Մենք ցից դատապարտում ենք հարձակումները։ Մենք եւ մեր պատվիրակությունը կոնգրեսի անունից դատապարտում են հարձակումները, որոնք սպառնում են այդքան աննարժեշտ խաղաղության ռեժիմներին։ Այսինքն նա, ով ամբողջ աշխարհին իրավիճակ թելադրող եւ աշխարի իրավիճակը հսկող Պետության առաջին դեմքերիցը փաստացի յերաշխարովեց տարածաշրջանային անվտանգություն Թուրքից, գլոբալ անվտանգություն Ռուսից։ Հարցերի լույսում առանց պատերազմի պատասխանատվության ենթարկվելու հերանեկալով ապորինի եւ մահաբեր հարցակումներ կազմակերպողների նկատմամբ։ Այսօր երբ Բաքու 2022 թվականն է, երբ օվկիանոսից այն կողմ, կ քաղաքակիրթ աշխարհի հենք, որտեղ մարդկային կյանքը որպես բարձրագույն արժեք գնահատողներ կան, Որտեղ մտքի ուժով եւ ճկուն դիվանագիտությամբ առանց բاطերազմի եւ արունահեղության հնարավորություն կա պետության անվտանգության երաշխիք գտնել, վարչապետը օգտվեց այդ հնարավորությունից եւ մեծ ըրկեց նոր բاطերազմներից եւ դրանց իրական պատճառը հանդիսացող մեր դարավոր բարեկամից։ Ժողովուրդ, դուք պետք է գիտակցեք, թե մեր արտաքին դիվանագիտությունը ինչ բարձր մակարդակի է այսօր եւ այս ամենը ինչ ճկուն մտքի արդյունք է։ Դարի ֆենոմեն Նիկոլ Փաշինյան Ազնվագույներ Արարատ Միրզոյան Լիլիթ Մակումս